Կառավարությունը որոշեց ներել Արցախից բռնի տեղահանված անձանց գրավի դիմաց վերցրած վարկերը եւ վերադարձնել գրավի առարկա հանդիսացող ոսկյա զարդերը։ Վարկերը չպետք է գերազանցեն 5 միլիոն դրամը։ 5 միլիոն դրամից ավելի վարկերը, որոնք վերցվել են գրավի դիմաց, 5 են։ Դրանց վերաբերյալ կառավարությունը նախատեսում է առանձին քննարկում կազմակերպել։ Կառավարության որոշման ընդունումից հետո որոշման շահառու հանդիսացող անձին կարող են դիմում ներկայացնել ֆինանսների նախարարություն, վերջինիս այդ պարքի ներման համաձայնագիր կնքելու համար։ Կառավարությունը հաստատեց 2024 թվականի պետական ստանդարտացման ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է մշակել կամ վերանայել միջազգային եւ եվրոպական ստանդարտների ներդաշնակ այնպիսի ազգային ստանդարտներ, որոնք կնպաստեն տնտեսության կարևորագույն գույն ոլորտներում ազգային ստանդարտների մշակմանը, մասնավորապես տեխնոլոգիական բազայի արդիականացմանը եւ նորարարական ենթակառուցվածքի զարգացմանը։ Եվ կուզենայի առանձնացնել դրանց մեջից օրինակ մեկը, որը վերաբերվում է հասցեներին։ Մենք այսօր ինչ խնդիր ունենք հանրապետությունում, որ օրինակ եթե շտապօգնություն են կանչում, հետո ստիպված ենք լինում իջնել ներքևի փողոցի շտապօգնությանը դիմավորել, որպեսզի ցույց տանք, թե այդ հասցեն որտեղ է գտնվում, որ մեքենան կարողանա մոտենալ։ Թեմա բացեցիք, որովհետև երբ որ դուք խոսում եք, ես մտածեցի, որ ես առաջ անգամ եմ իմանում, թե մենք ինչի ենք գնում շտապօգնության դիմավորելու։ Ես միշտ թվացել եմ, թե դա քաղաքավարությունից է։ Պարզվում է, դրա պատճառն է նա, որ մենք հասցեի ստանդարտ չունենք, որ դժվար է բացատրել, թե ես հասցեմ որտեղ է գտնվում։ Անկեղծ եմ ասում, ինչքան էլ ամոթ է հնչում, բայց ես առաջի անգամ եմ տենց բանի մասին, շնորհակալ եմ, որ էլի մարդիկ միացան ինձ։ Պետական ստանդարտացման ծրագրի ներդրումն ըստ կառավարության ղեկավարի կարևոր է նաև քաղաքացիների կայուն եկամուտ ապահովելու առումով։ Այն, որ մենք հիմա բոլորս այստեղ նստած ենք կոստյումով և փողկապով, էդ էլ ա ստանդարտ։ Եվ դա թանգացրել ա իրականում մեր բոլորիս կյանքը, որովհետև մենք հազար ներողություն կարող ենք գալ չստերով, սպարտիվկայով եւ այլն։ Ստանդարտացման կարևորության մասին ասելիք ուներ նաեւ էկոնոմիկայի նախարարը։ Պապոյանն էլ հայտնեց, թե զարգացած երկրներում անգամ կյանքի տևողությունն է երկար լինում ստանդարտների շնորհիվ։ Նաիրի Մունադյան, ժամը լրատվական։